Քվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս, բարև ձեզ, դուք միացել եք երկրի թիվ 1 թոք շոուին։ 54-ամյա տիկին Նարինեն ծնողների մահից հետո խնամում է առողջական խնդիրներ ունեցող եղբորը 57-ամյա հարությունին, ում հոգեվիճակը վատացավ հատկապես 1988-ի երկրաշարժից հետո, երբ հարությունը կորցրեց կնոջն ու որդուն։ Ասում կկանչեմ, որ քեզ մոգիս առնի պերծնի։ Նարինեի խոսքով իր և հարությունի անդորն ու հանգիստը խաթարված է ավակ եղբոր նախկին կնոջ Սիլվայի պատճառով։ Նարինեի պնդմամբ Սիլվան պայքարում է և ծանկանում է ամբողջությամբ իրենով անել մուշ երկրորդ թաղամասում գտնվող բնակարանը, որտեղ ապրում է հարությունը։ Երբ որ բնակարանը ստացել ենք, պապասեղը, մամաս, մեկ է, մենք մեր իրենք երեխ են։ Նախկին հարս տալ հարաբերությունները և բնակարանի համար մղվող պայքարի մանրամասներն այսօր երկրի թիվ 1 թոք շոուի ուշադրության կենտրոնում են, այլ արժեքներ կիսաբաց լուսամուտներից ներս։ Լարված իրավիճակն այսօր երկրի թիվ 1 թոք շոուի ուշադրության կենտրոնում է, եկեք տաղավար հրավիրենք Նարինե Թորոսյանին։ Երեկոտիկին Նարինե, երբ են սկսվել խնդիրները և որ օրվանից չեք կարողանում հասկանալ, թե իվերջո ումն է տունը, ով ու ինչ չափաբաժին այդ բնակարանից։ Երբ որ մամաս մահացավ, մամայիս մահից հետո, նախկան մամայիս մահանալը, համաձայնության պետությունը, կառավարությունը սեփականաշնորհման գործընթացները կես տար, ես չէի խառնվ իրանց ընտանիքի հարցերի մեջ, քանի որ մամաս կենտանի էր հարությունի հետ, համատեղ կապրեին, իսկ հարցը իր ընտանիքի հետ վարձով էր։ Դուք այս բնակարանի հետ կապված որևէ պահանջ չեք կարող որպես ինքնուրույն անձ ունենալ, ճիշտ եմ հասկանում։ Չէ, որովհետև ես ամուսնացել եմ, ունիմ ընտանիք, երկու հատ տղա, առանց իմ բնակարաններ, ես իմ խնդիրներովս ապրել եմ, ընդհանրապես չեմ խառնվել, քանի որ մամաս կենտանի էր, ինքը իր հարցերը կոմորոշ բերգը, ինչեղ լուծ էր։ Եվ հիմա ներգրաված եք, որովհետև դուք եք խնամակալը ձեր առողջական խնդիրներ ունեցող եղբոր։ Մամայիս, նախ կամ մամայիսի բնալը, մամաս առաջարկեց հարցին բնակարանը սեպականաշնորհել, ինքը սա ինչ որ բանկերի հետ խնդիրներ ունի, եթե սեպականաշնորհման գործընթացը էր տա, տունը կբռնագրի։ Որպեսզի ավելի ճիշտ լինի ամեն ինչ, եկեք ավելի ճիշտ ասենք ոչ թե հարցի, այլ նախկին հարցի, որովհետև ձեր նախկին 94 թվականին ինքը ամուսնալուծվել է, ախպերս գնացել է Ուկրաինա, 7 տարի մենք ընդհանրապես տեղեկություն չունենք այդ մեծ ախպորիցս, հետո մանկալով, փնտրելով գտել ենք, ու եղբայրս հիմա հենց հիմա էլ Ուկրաինայում է, ինքը կապ չունի այդ նախկին կինը։ Որ թվականին եք ստացել այդ տունը։ 12 թվականին, 1906-ի անընդհատ կառաջարկեին, կառավարությունից մամաս հրաժարվել գա համատեղ տալու հարցով, երբ որ արդեն սինել բնակարան հանձնելու չկա, մենակ գումար կտրամադրեն, քանի որ ինքը ծեր էր, էլ հիվանդությունն է գլուխ էր բարձրացրել, Դոմիգի մեջ ապրել հնարավոր չէ։ Այսինքն, բաժանումից 18 տարի հետո են ստացել բնակարանը, եթե 94-ին բաժանվել են, 12-ի ստացել է։ Ինքը առանձին Դոմիգ կապրել ու ընդհանրապես այդ հարցը ամուսնության իսկ օրից աղբորս հետ բնակվել է վարձով, չի ապրի մեջ բնակարանի մեջ, երեխեքը ունեցել է վարձով, հետո էլ տեղափոխվել են առանձին տնակի մեջ են ապրել, առանձին հաստեով, բնակարանը տալուց հետո, երբ որ իրանք արդեն ստացան, երկու կացարաններ, Դոմիգները, հանձնել են կառավարությանը, համատեղ ապրելու նպատակով։ Լավ, այսօր արդեն տարիներ անց, ինչն է ստիպում ձեզ կոնֆլիկտի մեջ լինել նախկին հարցի հետ, որն է պատճառը հիմա։ Պատճառը, քանի որ մամաս կար, ես ընդհանրապես չէի խառնվի, որ իրանք իրանց հարցերը իրանցով լուծեին։ Դա հասկացա, հիմա դուք խառնված եք ու… Հիմա մամայիս մահից հետո եղբայրս տարավ ինսուլտ,
Ինքը հոգեկան խանգարումի հետ համատեղ 8 ամիս անշարժ վիճակում ես պահել եմ միայնակ, կանչել եմ իրանց, խնդրել եմ, արեք օգնեք, եթե բնակարան կուզեք համատեղ պահենք, տունն էլ թող մնա ձեզի, հեչ մի արձագանքում չի եղել, արդեն 2 տարի է հարությունը անշարժ է, իր արդյունքի պատճառով, տանջանքի, մեկ երբեմ ձեռնափայտով. Եկեք տեսնենք ձեր ամեն օրը, որովհետև հարությունի խնամակալը ամենաուղիղ իմաստով դուք եք եւ ձեր տանից ամեն օր գնում եք այդ տուն նրան խնամելու։ Ամեն օր, ասում իրան օրը, ես էլ եմ երրորդ խմբի հաշման տամ, իմ թոշակս ես ընձի դեղերին չեմ կրնա օգտագործել, քանի որ տրանսպորտի հարցը ես մեր տնից, իմ տնից ամուսինս է երկրորդ խումբ, հնարավոր չէ հարությունի հետ մնալը։ Ես կուկամ 2 տրանսպորտ կփոխեմ, մինչև քասնեմ մուրճ թաղամաս։ Եկեք տեսնենք մեր նկարանող խումբը ինչ է ֆիքսել այդ վիճահարույց տանը լինելով։ Առավոտ ժամը 11:30, 11-ի մոտ դուրը բացելով ներս եմ մտնում, ինքը արդեն ծնծումի մեջ է, դեռ վիճակը թափ է, ընդհանուր իրավիճակը, որովհետև տակտիկ չունի, կոգնեմ քակնի շորերը ես կերպ, այս ծախծերը ընդհանրապես չի կարող շարժել, չի կրնա օգտագործել, ճաշը կես ծնելուց կնստի այս վիճակում, նորմալ նստի, անընդհատ ծնծումների պատճառով հնարավոր չէ իրան ջրիկ ճաշ կերակրել, ես իրիկունը, երբ որ իրա մոտից կերկամ, իրա կերակուրները պատրաստի սարկեմ տնել սեղանի վրա, որ նոր ինքը չի կարողանում օգտվել, հետս երբ որ դրսից կուկամ, կերակուրը կբերեմ, կնստեցնեմ, պատրաստեմ կերակուրը, իրա այս աջ ոտքը թող ունի, փոքր երեխու պես կնստիմ կողքը կկերագրեմ, որ չթափեք էլին, կերածը կարողանա ընդունել, խնամքը շատ դժվար է, քանի որ 7 տարեկան է ու ես մենակ եմ, արդեն 2 տարի ես վիճակում եմ, մամայիս մայիս հետո 5 ամիս էինք նորմալ, մենակ մնաց են։ Մենք տեսնում ենք կահավորված բնակարան, դա 3 սենյականոց տուն է Գյումրիում, ասեք խնդրեմ, բացի հարությունից որևէ մեկը ապրում է այնտեղ։ Չէ, չէ, հեչ մարդ չկա, ինքը մենակ է։ Այսինքն ձեր բացակայության ժամանակ ինքը լրի մենակ է։ Ինքը ընդհանուր լրի մենակ է, ես դուրը կփակեմ իր վրա, ինքը քանի որ հոգեկան խնդիր ունի, ես դեղորյակներ կստանամ իրա համար, ցիտրամոն, տրիֆտազին, ժամը 6-ի կոմերը իրա դեղորյակը կուտամ, պարկեցնեմ գտեղաշորի մեջ, դուրը կփակեմ, ենք էստամ ինչի՞ բառը։ Այսինքն 3-ից մինչև հաջորդ առավոտը ժամը 11-ը մենակ է։ Իմ խղճի չափով, երբ որ ես կվերջացնեմ, ինքը մենակ է, հեչ մարդ իրա մոտ չկա։ Ինքը հեռախոսից կօգտվեր, արդեն 3 ամիս է հեռախոսը ինքը աղբոր հետ է կապնվել, թղթերն էլ կա, 3 ամիս եմ ուզումը չեմ կարողացել անել, այդ հեռախոսից էլ չի կրնա օգտվի։ Լավ, վտանգավոր չէ, որ մենակ է մնում այդ ժամանակ։ Բայց ես ինչ կրնամ ինձ։ Չէ, չեմ հարցնում ինչ կարող եք անել, թե ոչ։ Չէ, ինքը քմի, դուք կրնակ տեսնի իրան, ինքը լրիվ ճիշտ է, հոգեկան հիվանդ է, բայց լիարժեք է, ամեն ինչ կգիտակցի, ամեն ինչ նորմալ կպատասխանի։ Եկեք ծանոթանանք նաև հարությունի հետ, որովհետև մեր նկարանող խումբը նրա հետ էլ է փորձել զրույց ունենալ։ Որ կնի չկա, հեշման չկա, քուրս է ինձի նայողը, տիրութ ունենող է, հեշմար տնձի տեր չի եղնի, տուն որ չի եղնի, ինքը բապշես հանդերի մատնված մարդ եմ, ասում կկանչեմ, որ թեզ մոգի սարնի պերծնի, կնի գսմերել է, երեխը սմերել է, մերը սմերավ, հերը սմերավ, մնացել է ես մեկ քուրս, Սիլվանը 4 տարվից ծխմծրել է, տուն կպահանջե, թե չիդեմ ումից կպահանջե, կնա պետությունից պահանջե, ինձ է դիշ գործունից։ Պաստորեն,
լիարժեք խոսում է, միտքը կարողանում է ձևակերպել։ Ինքը լրիվ լիարժեք է, ճիշտ է, հոգեկան շեղում ունի։ Այ, ուզում եմ հասկանամ, հոգեկան շեղումը ինչ կերպ է արտահայտված, որ դուք էլ պաշտոնապես նաև խնամակալ եք, եթե անաշխատունակ են, հա։ Այ, այդ անշատորից բացի ինքս ենք էստեղ, որ իր բուժման կուրսերը լրիվ նորմալ խնամքը կտանի, որ պարտություններ չեղնի, եթե շրջաններում սուր շրջաններ է եղել, չէ՞, հոգեկան հիվանդության զարգացման։ Դեք շատ 7 տարի, 8 տարի մեկ է, երբ որ իրա հետ վիճաբանության մեջ կբռնին, կհագարակվին, իրա խոսքը ճիշտ չեն ընկալի, հետո հանգիստ իրա վիճակը, դեղորյակը ժամանակին եթե կօգտագործի, իրա մոտ լարվածություն չկա, արդեն ես 3-րդ տարին է, որովհետև մեր տարի մեր մամայիս եմ խնամել, գանգրենայով հիվանդ էր, տունը նստած էր, ես իրա մոտ ագրեսիվություն ընդհանրապես չեմ նկատել։ Այսինքն, երբ որ ստրեսային իրավիճակներ են լինում, ես այսպես հասկացա նաև իր անամնեզում էր գրված այդպես, որ ավելի սրվում է շրջանը, դառնում է ընդհանրապես անհաղորդ շրջապատի նկատմամբ, ունեցել է երկարատև կպչուն մտքեր, նույնիսկ սուիցիդալ մտքեր է ունեցել այս մարդը, բուժում անցնելուց հետո հիմա կայուն լավացման փուլում է։ Իմ հարցը մենակ մնալու վերաբերյալ Տիկին Խաչատրյան հենց դրան էր վերաբերում, որովհետև եթե ցերեկվա ժամին խնամակալ կա, կողքին ինչ-որ մի մարդ կա, ապա ցաներ կլսի, ասենք այսօր կեշտամ իրան հարցեր կուղեմ, թե ինչ խես քնեի, որ կա նորմալ է, հանկիս է քնե, որ եկա անգողնայինով լրիվ գլխից է ծածկը բաց, կուճուրած։ Իսկ հասկանում եք ինչով է պայմանավորված, ինչը կարող է նրա վիճակի վրա ազդել։ Այդ ժամանակ երևի ինքը քնա ժամանակ ինչ որ մտքեր կեղնի, տեսիլքներ կտեսնի, հետո սեպադուանից եկան կուզեն, որ ներս մտնին, այդ պահերը ընթացիկ։ Ախտորոշումը ψυխոզ է ախտորոշված, ռեակտիվ ψυխոզ է ախտորոշված, որին որ բնորոշ է ձայներ լսել, տեսնել, բավականին ծանր ընթացք է ունեցել իր կյանքի ընթացքում, հիմա ուղղակի լավացման փուլում է, հավանաբար դեղորայքի ազդեցությամբ։ Դեղորայքի ազդեցությունը, խնամակալությունը, մենակ թողնելը դա ջուրին չի, իհարկե նա դեղորայքի տակ է, դրա համար ճիշտ է շատ բրժած դա կունի չի։ Այո, հա, այդպես է, բայց կողքը իհարկե պետք է մարդ լինի, այդ քանի որ մեր հերոսուհին դրա հնարավորությունը չունի, բայց արդյոք լարված մթնոլորտ է տան հետ կապված, կարող է ազդել հարությունի։ Բնականաբար ստրեսային իրավիճակները ավելի կարող են վատացնել վիճակը, եւ նշված էր նաեւ, որ մոր մահից հետո ինքը ավելի վատացում է ապրել, հիվանդության ընթացքը ավելի վատացել է։ Տարել է մամայիս մահից հետո, երբ որ ինքը մենակ կմնար, ես այդպես շատ չէի տրամադրել, ինքը շարժում էր, ինչ որ պետք էր իր հարցերը կարողանում էր ինքնուրույն լուծել, շաբաթական 2 անգամ, 3 անգամ այցելու կեղներ, հետո ինքը արդեն սկսեց ինձի զանգելով, հեռախոսակապով, հեռախոսներից չէր պատասխանում, չէր մոտենա, զգացի որ մոտը լարվածություն է, բժշկական կոմիսիայի բերի Երևան փորձակնության համար, ինքը չուզեց գալ, տրամադրվել էր, որ դու կտանես, կպարգեցնես ինձի հիվանդանոց, համոզելով մեկ երբեմ ես բերել ներկայացրել եմ փորձակնության։ Իսկ երբ է առաջացել ես հոգեկան առողջության հետ կապված խնդիրը? 80 թվականին բանակի ծառայության ընթացքում։ Եվ 88-ին էլ կարծես երկրաշարժից հետո ավելի է սրվել, ավելի սրած, երբ որ նա կորցրել է ընտանիքը, կորցնելուց հետո, հետո պապաս այն ժամանակ պապաս ու մամաս կային, նորքի հիվանդանոց է պարգենքը, նույնիսկ Սևան է եղել, հետո մենք ընտանիք ասելով կորցրել եք կնոջը, կնոջը երեխային, հետո արդեն կապված մամայիս հետ, նորմալ ճիշտ է, վատացումներ, ընտածիկ կեղներ, քանի որ մամաս կխնամեր, մենք է կողքից կնայինք։ Բացի ամեն մի կորուստը սկզբից կինը երեխան, հետո մայրիկը, ավելի է վատացրել վիճակը։ Այո, համե մենակ մնալն է երևի, որովհետև այս ուզում ասեմ, սոցիալիզացիա չունի այդ մարդը, որովհետև նա մայրիկի եւ հայրիկի հետ դա շփումը ինչ էր, կենցաղային մակարդակով, եւ երևի ոչ միտեղ նա դուրս չէր գալիս, չէ՞, որովհետև դուք իրեն չէիք թողնում, որովհետև դա վտանգավոր էր եւ այլն եւ այլն, իսկ այդ բոլոր, այսինքն բոլոր ինչը որ կատարվեց բանակից հետո մեր հերոսի հետ, ամեն ինչը անընդհատ եւ
անդադ բերում էր ավելի վատանալու իրավիճակը։ Տեսեք, լարված իրավիճակը նաև կապված է արդեն հարս, նախկին հարս եւ տալ իրավի հարաբերություններով, որովհետեւ կռիվները նաև այդ տանն են լինում։ Չնայած այս անգամ դուք մեր նկարանող խմբի հետ այցելեցիք նախկին հարսի վարձակալական հիմունքներով բնակարան եւ իրավիճակը այսպիսին էր, բայց նույն իրավիճակը հաճախ լինում է նաև այս վիճահարույց տան պատերից ներս։ Ես հետա ապրելու հմիհա վիճակ ու դամ։ Հա, հմիհա։ Ես չեմ ծեփական։ Դու ունես 400 ջենտլմեն։ Դու ունես 400 մանդար երեխա։ Ես չեմ ծեփ տունուց, դու ընտեն գուզեք։ Մենք հա դու մանալու ես դու։ Ադի քոնը չէ։ Ես համաձայն չեմ տալ գալիր ամուսնացած եք գնա դու։ Այնը տարի վարձով կմնա։ Ես քրանցված եմ այդ տան մեջ ջան։ Ես եմ քրանցված։ Ես տարի վարձով կմնա, որովհետև սավալը մտնեք կանտակարին կքծեք։ Տեսանյութում ակտիվ կրվի մասնակից է նաև ձեր եղբոր աղջիկը, ոնց հասկացանք, ոչ միայն կինը։ Այո, եղբոր աղջիկը ունի 400 անչափահաս երեխեք, իրանք հենց ես այդ ընտանիքի քանակով ինչ ապրեմ, սկզբից հարսը համաձայնության եկավ, ծախեինք, մեսենյակն վերցնենք, մնացածը իրանք ինչ ձև կուզեին, իրանց հարցերը լուծեին։ Հետո երբ որ եկավ պահը, արդեն տուն առնող գտնվավ, ինքը կդրականապես հրաժարվավ, սավ ախպերը դես է, ես որ եկուց կմեռնի, տունն են ձի կմնա, դու ով ես։ Եկեք իրականում հասկանանք, թե հակառակ կողմը ինչ պահանջներ ունի եւ ինչու չի գնում ընդառաջ տունը վաճառել և կիսելու այն։ Դադարից հետո մենք շարունակենք զրույցը, կհանդիպենք նաև այստեղ հակառակ կողմին։ Նախկին հարս և տալ հարաբերությունները Գյումրիում լարված են, սա կիսաբաց լուսամուտներն է, վերադառնալով տաղավար հիշեցնում ենք, որ մեր բոլոր թողարկումները կարող եք դիտել միայն պաշտոնական կայքում kisabats.lusamutner.com, որտեղ կարող եք կատարել նաև առցանց նվիրատվություն։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք միասին, մենք կարող ենք ավելին։ Եկեք լսենք նաև հակառակ կողմին Տիկին Սիլվա Վարդանյանն է գալիս երկրի Team Mac Talk Show-ի տաղավար։ Բարի երեկո, համեցեք։ Եթե աղբերը դպես չեղներ, դու բաբշի տան պահան չէիր ենի, համի կբելես աղտուն կուզես, համի որ խոսք էտ տունը պետությանը տամ, աղբորդ կտանը Սիվանդանոս կգծես, տուն կուզես էլի, ապի ինչ ասեմ քեզի, տուն ունիս, աբրուսն ունիս, ինչ ես ընկեր, իմ որպերիս է, դեմ ինչ ես ընկեր, դու ինչ խոր, կաբրիկ մուշ թաղամաս, մե օրեմ երեք տարվա մեջ, մտկերովը չանցավ, մե պաշկեն պապիրոզ առնեիք, բերեիք տայ, ես վարձով կաբրիկ, թոշատ բորդ կպ մե օրեմ ձեր կնչի չեք մեկնի։ Չի չի եղե։ Կնչի չեք մեկնի։ Ոտկերը սուրատ, ձերկերը սուրատ, դու լվասկի մեկ են ավնի, ստալ մե օրեմ շորերը լվա։ Ե դերեխուն ամպես ես հարահարը իմ տեմը սորը։ Ես եմ հարահարը։ Ես եմ հարահարը։ Ես կմտնի միկը դուր չի պացեին վրես։ Վախենակը։ Այդ բնակարանում կա 7 անձ, ճիշտ է, 7 հոգի է ստացել։ Ովքեր են դրանք, եկեք նախ հասկանանք։ Իսուրս, տեկրս, ամուսինս, ես, իմ երկու աղջիկս ու փոքր մեծ թորս։ Շատ լավ։ Եղել է առաջարկ բնակարանը վաճառելու։ Այո, նախքան մեզ տանալը, կներեք իհարկե ձեր խոսքը կդրեցի, նախքան մեզ տանալը, ես դիմում նախարարությանը դիմում բողոք ներկայացրեցի, որ վիճակի չենք, դեռ հոգեգան հիվանդ կա, մենք երեխա ունենք, ես էլ հնարավորություն չունեմ, չեմ կարող ապրել հոգեգանի հետ։ Իհարկե կիսուրս ընձի դիկ առաջարկություն էր, որ դիմում կրե, մեզի առանձին տանը։
մեր դիմումը մերժեցին իրանք։ Մի տարի գնացինք իրար հետ ապրանք, շատ լավ ենք, մենք հարսուկից ուր շատ-շատ լավ ենք ապրել։ Լավ, այսօր որևէ մեկը դժվար կարողանա ասի, որ դուք լավ հարաբերություններ ունեք միմյանց հետ։ Ինչի եք դեմ, որպեսզի բնականը վաճառվի, ինչ որ մի մասում ապրի ձեր հոգեկան առողջության խնդիր ունեցող տեքերը նախքին, մյուսում դուք ապրեք արդեն ում հետ որ ուզում եք։ Հրաչ ջան, հասարակ հարց է դիք։ Գիտեք ինչ կա, եթե ես մեզ տունը սեպագանա շնորեմ, ինքս Սինկյան իմ տեքերս հոգեկան հիվանդի իր խնամականը, տունը կանցնի իրան։ Այսինքն դուք դեմ եք, որ անցնի իրեն տունը։ Հա, ինչի՞ պետք է իրան տուն անցնի, երբ որ ինքը տուն ունի։ Կներեք, մե հաստեմ, եթե ցույց տուք։ Ինչ խոր, 3 տարի ես այդ նույն։ Դուք սեփականաշտ, որ դուք անդա ձեր խոսքում նշում եք սեփականաշնորեմ։ Դուք նշեցիք, բա ինչի՞ եք ասում ես ինքս։ Որտե՞վ ես 3 հոգի եմ, մեծահասակ 3 հոգի կան։ Ում է տրամադրվել այդ բնակարանը։ Կիսոջս։ Միայն իրեն։ Չէ, բոլորիս։ Ես քննրեմ նաև գործընկերոջս այդ մասով դիրքորոշում հայտնել, որտեղ ուրեմն ես փորձեցի լսել, հասկանալ ինչա կատարվում ու նախքան օրենսդրական կարգավորման անցնելը ես պետք է ասեմ, որ ես սարսափելի ցավ եմ ապրում ու անընդհատ եմ այդ ցավը ապրում, որ նյութականը կարող է խաչքաշել բարոյականի վրա, որ կարան հարազատների մեջ նյութականի համար անընդհատ լինի կոնֆլիկտներ։ Հավատացած եղեք, այս կյանքում առողջությունից հոգեկան անդորից ավելի թանկ ոչինչ չկա։ Ինչ վերաբերվում է օրենսդրական կարգավորմանը, այո, բնակարանը հատկացվել է հավաստագրով 7 անձի, որից մեկը ձեր կիսուրն է, որը մահացել է։ Նախ հարցայրանից հետո որևէ մեկը ժառանգություն ընդունելա թե ոչ։ Ես ընդունել եմ։ Ահա։ Եվ բացի դա։ Այսինքն ձերն է այդ մասը։ Ժառանգություն դիմում եմ տվել պարոն Մուգուտյանին, ընդունել եմ 6 ամիսը չլրացված մաման գայականի վրա դիմումի հաստեագրումը կա։ Հասկացանք, ընդունել եմ նրա համար, որպես խնդիրն է, ինչ խոր 3 տարի ես կռնամ, մի տարի մամայիս գանգրենայով պահեմ կեղդի մեջ, 2 տարի աղբորս պահեմ կեղդի մեջ, 3-րդ տարին արդեն ծմերը 3-րդ խմբի հաշման տամ, քայլել չեմ կարողանում, մարշրուտկա բարձրանում եմ օգնությամբ, ամեն օր այս տան կամ հերթը հասել եմ մեծ սենյակը, իբր ընձիկը մնա, ես տան կարիք չունիմ։ Պարզապես ես կուզեմ, որ կարող եմ առողջական սեսները։ Եթե դու տան կարիք չունիս, ես տունել ունեմ։ Ես թողել եմ այդ տղեն իր համար կաբրի։ Ես տամ ինքն է։ Ես կարիք չունի, բայց այդ տունը կարող է փողի վերածվի եւ խնամքը տետեվանա, չէ՞։ Ինչ են շարքում դուք հետ որոշումով ինչի կարիք ունի դիկին։ Ես չեմ կռնա, ես ֆինանսապես ինքը թոշակստանա, նպաստանա։ Իր աղջիկը փող կարգի, բայց ոչ մեկ չպիտի ձեր փոխարեն որոշի, դուք ձեր հասանելի գույքը ինչպես տնօրեն եք։ Դուք կպահեք այդ հիվանդ անձնավորությանը։ Մենք մի տարում կիսոջը շատ լավ հանգիստ ապրանք, հետո դրանից հետո ինքը հոգեկանը խանգարվավ, խփեց թորիս, թորիս գլոխը կպավ սեղանին, բացված կստացավ, ընկանք միլիցիայություն։ Դրա մասին չի խոսքը։ Լավ, իմ դուսուրս պահեք այդ մեր օբ։ Դուք եք իրանց ձե, ինքը ստեղ է, հիմի սախ կպատմեմ։ Ո՞վ է ծեցել։ Հենց իրանք, տնով։ Իրենք կոնկրետ անուն տվեք, ո՞վ է ծեցել։ Փեսեն եղե, իր աղջիկն եղե, ինքն եղե, մամա սախ հրեքը ծել էին, բար հարուտին է գծին հոգեբուժարան։ Հենց այդ օրվանից էս տներից հարուտին հոգեբուժարան չեն տալի։ Հոգեբուժարանից դուրս են բերել մինչև հարուտին հոգեբուժարան չեն տալի։ Ինչի է ծեցում հարուտին։ Միլիցիայական թուղթնեկա եկել է իր այդ ակուտայից վերքի 5 ամիս առաջ, որ ես պետք է կամ իմ երեկիս է դստեր։ Վարձով կա, մարդը տունը վաճառի դեպի ուտել է կամ ապրիմ։ Համեր ուտել է կմնա։ Ուր է տամ ես ապրիմ։ Ուղագի կխնդրեմ, ինչ որ պետությունը կհասցնե իմ հիվանդ աղբորսու մեզի, տրամադրեն մեզի։ Կարող է երկրորդ ժամին ինքնույն գործողությունը կատարել։ Որպեսզի դուք չձևավորվի, քանի որ խոսացիք միլիցիայության փաստաթղթի մասին, ընդհանրապես միլիցիայության փաստաթղթում տվածա, որ վիճաբանություն է եղել եւ կողմերից մեկին զգուշացվելա, որ մարդկանց անդորը չխանգարի։ Հա, դուք կնես ներկայացրեցիք, որ ծեցու ջարդ ա եղել իրան մոթել են, ինքը սուտ կխոսա։ Մամա իս կենտանի օրոք։ Չէ, թե ով սուտ կխոսա, ով ճիշտ կխոսա, Տիկին Սիլվա, իմ ձեռքի տակ կան որոշակի փաստաթղթեր, որոնք ես ուսումնասիրել եմ, ինձ եւ ինձ համար այդ փաստաթղթերում առկա փաստերն ա կարեւոր, բայց ամեն դեպքում պարզապես
ամենացավալին նրանում է կայանում, որ քանի որ հավաստագիրը տրվել է, ըստ հավաստագրի քաղաքապետանը պետք է այդ գույքը նվիրատվություն անի 7 անձանց, 7-ից մեկը մահացել է եւ ժառանգություն ընդունվել, իսկ քանի որ նվիրատվությունը ինքը երկ կողմ գործարք է, կողմերից մեկը չի համաձայնվում այդ գործարքին, գնա ու խնդիր ա, բայց ամեն դեպքում դա պարզ ասեմ ձեզ, դա նենք չի որ անլուծելի խնդիր ա, այսինքն կարա գործընթաց սկսվի դատական կարգով, ավելի շատ քաշքշուկներ, ավելի շատ ծախսային մաս, ավելի շատ ներվերի վատնում, եւ այսօր էլի ի վերջո այս տվյալ անձը, որ ստացել է ժառանգություն, եւ եղբոր մասը, որը որ դուք նշում եք եղբոր, այսինքն քանի որ եղբայրը դատարանի վճռով ճանաչվել է անգործունակ եւ սահմանվել է խնամակալություն, այսինքն եղբոր բաժնեմասը, նախ եղբայրը չի կարա իր բաժնեմասը նվիրատվություն անի կտակի եւ այլը, ինքը անգործունակ ճանաչված անձ է, բայց ցանկացած պարագայում եղբոր բաժնեմասը ինչ էլ արվի, պետք է արվի իշահ եղբորը եւ դա պետք է արվի քաղաքապետարանի համաձայնությամբ, այսօր դուք բնակվում եք վարձով, կողմը մնում է այդ տանը, դուք վարձեք տալիս, մեկ, մյուս եւ այլը, պատկերացրեք դատական գործընթաց սկսվեց, բաժնեմասի առանձնացման պահանջ, որը բխում է բացառապես տվյալ անգործունակ ճանաչված անձի շահերից, որտեվ այդ կոնֆլիկտներ վեճ մյուս իրավիճակը ավելի է սրում, դուք դրանով ոչինչ չեք շահում, կողմը նույնպես չի շահում, եթե գույքը բաժնեմասի առանձնացում գնաց, որից հետո յուրաքանչյուրն իր բաժնեմասով վաճառվեց, հետո սեփականաշնորից կամ այլ գործողություններ, հավատացած եղեք, եթե սակարկության գնաց այդ ամեն ինչը, դուք ձեր բաժինն ունեք, կողմը իր բաժինն ունի, այն ամենագլխից արդեն 25% արժեքի կորցնում եք, և ամեն չկայացած աճուրդի ժամանակ 3 շաբաթը 1 ներողություն ընդհատում եմ, եթե սեփականություն չի, կարող են վաճառել բնակարանը, եթե սեփականություն չի, չեն կարող վաճառել, բայց ես դրա համար ասեցի, կա օրենսդրական կարգավորում դրա հետ կապված, ի վերջո 7 անձի տվելա, որից մեկը մահացել է, այսինքն 6 անձ այդ գույքը հավաստագիր ունի, 6 անձ այդ գույքի հետ կապված, որոնցից մեկին մենք նաև կլսենք, բայց այսինքն մենք այնտեղ մի չափաբաժին էլ ունենք, որը ձեր նախկին ամուսինն է, նրա դիրքորոշումը ինչպիսին է, տիկին նայնը, մենք ձեզ հորդորում էինք, որ ձեր եղբայրը չանցնի այս ճանապարհը, չգա ստրեսի, չենթարկվի, բայց դուք պնդում էիք, որ ձեր եղբայրը պիտի այսօր այստեղ ներկա լինի, ճիշտ եմ? Այո, այո, որովհետև խնդիրը հենց իր համար է, տես, շատ լավ, եկեք նաև լսենք նրան, այստեղ է պարոն Հարությունը, դիմավորենք Հարություն Վարդանյանին։ Բարի երեկո, պարոն Հարություն։ Բարև ձեզ։ Ես ներողություն եմ խնդրում ձեզ այս ճանապարհին։ Համեցեք։ Ներողություն եմ խնդրում, որ ձեզ տանջել են այսքան ճանապարհ են բերել, բայց ձեր քույրը անընդհատ պնդում էր, որ մենք ձեզ հետ զրույց պիտի ունենանք եւ դուք պիտի պատմեք։ Ասեք խնդրեմ, այն մի տարին, որ դուք ապրել եք նախկին հարսի հետ, ձեր եղբոր նախկին կնոջ հետ, վեճեր են եղել։ Վեճեր եղավ։ Ահա, պատճառը ո՞րն էր։ Պատճառը այն էր, որ տան համար էլի։ Ձեզ ինչ որ մեկը բռնության ենթարկել է, ծեծել է։ Քաշ կրտել են, իրար քաշ կրտեցինք, զանգի միլիցա, միլիցան եկավ, ինձ բռնեց տարա։ Ձեզ են տարա։ Ո՞վ է ձեզ քաշ քշել։ Շատ կներեք իհարկե։ Դու այդ ժամանակ որ մամայի ծեծել էիր, հարևան անուշնոր զանգեց, ինձ սապ Սիլվա Վրազարի, Հարությունը մորը մկրատնարի փորը գկողե։ Ծեծել է մորը։ Ես եկել եմ, քեզի հրել եմ ենքում, մորդ գետից վերցրել եմ։ Չէ, այդպես բան չի եղել։ Հարություն։ Ձեզել է ինչ խեղը։ Ինչ խեղը։ Դու չզարգիր քծիր ընկա վարմաման բանի։ Հա։ Հարություն էլ աշկես մեջ նայի։ Դու նայե։ Ես Հարութ։ Դու զարգիր քծիր, դու զարգիր քծիր մամայի վար, ես էսի մայեսին չեղա։ Հարութ, ես էդ չեմ եղել։ Ինձի անուշ տոտան է կանջ հերախոսով։ Անուշնով է։ Իրանց երկրորդ հարկի հարևանուհին։
Թե վրա զարի Սիլվա ջան, հարությունը հոգեգանը խանգարվել է, մամային ծեզել է, մգրադը ծերը, փոխեցավ օրը։ Ես եկել եմ տուն։ Դուրը բացել եմ, ինքը դուրը հրերքը չէր տողնի։ Բան հարություն, հրերքի միջադեպ, թե եղել, թե դրանից բացի էլի է խնդիրը։ Եթե հարությունն էր խփե մամայիս, այդպես ընդունենք։ Ինչ որ հարությունին միլիցիայով տեղափոխեցին հիվանդանոց, հենց այդ օրվանից հետո Սիլվան չի ապրել այդ բնակարանը, ընդհանրապես չի ապրել։ Տարիմ ապրել եմ։ Մինչև այդ բեդից հետո դու չես ապրել։ Հարությունին է հիվանդանոցից տուն է բերել, մինչև արժում հիվանդանոց չի ընկել։ Եթե առաջի տարին։ Դիկին Նարինե, ձեզ ընդամենը մի բան եմ խնդրում, եթե դուք մտածում եք ձեր եղբոր հոգեկան առողջության մասին, ներեգություն, հա լսենք իրար։ Ուժիցս արդեն բեր է։ Ես հասկանում եմ, բայց տեսեք, ես չեմ կռնա իմ սոցիալապես անաբահով եմ ես ինքս։ Խնդրում եմ ձեզ։ Ֆիզիկապես կճնշվիմ ամեն րոպե։ Ես հասկանում եմ, որ դուք լարված իրավիճակում եք, բայց ձեր եղբորը ավելորդ անգամ լարվելը ի վնասը ես ձեզ։ Բայց ես իմ հիվանդ աղբորս իր հոր լարանգությունը թողնամ, տանիմ իմ ընտանիքից մեջ խցկեմ։ Կին Նարինե ջան, դուք այնքան լավ գործ եք անում, այնքան հիանալի խնամում եք ձեր եղբորը, այդտեղ այնքան սեր ու մտերմիկություն կար, հարազ չէ, բայց այնուամենայնիվ չէ, հարությունին հանգիստ հետագա ապրելակեր։ Տիկին Նարինե, ձեզ տուն պետք է, պետք է տուն, տունը պետք է նրա համար։ Հա, հենց Հարութի համար։ Ես կպաշտպանեմ Հարութի շահերը, դոր համար է ուզել եմ բերել։ Բայց ես զարմանում եմ իրոք, ինչու այս մարդուն ևս որերորդ անգամ ուզում եք ստրեսի ենթարկել։ Ամեն ինչը պարզ է այստեղ, տան կռիվ է, դուք խնամում եք, նա ոչ, նա ունի երեխաներ։ Տիկին Նարինե, ձեր թույլ տվությամբ, որովհետև դուք եք խնամակալը, խնդրում եմ ձեզ, կարող ենք այս մարդուն տաղավարից հանել, ինքը ավելորդ անգամ ստրեսի չենթարկվի։ Ձեր ուզածը արեցինք, եկավ, լսեցինք, գոնե հանենք փող դուրս կա ավելի լավ, որովհետև առանց այդ լրի ոդկը տող։ Շնորհակալ եմ, օգնեք, խնդրում եմ, թող դուրս գա։ Եվ ես այս ընթացքում ուզում եմ մենք լսենք նաև այդ նույն շենքում հարևանությամբ ապրող մարդկանց, ինչ են նրանք պատմել մեր նկանող խմբին։ Կնարնեն 11-ին կա, կսենք խոսքի, ես ինչքան որ տեղյակ եմ եղա, այսինքն ամեն օր եմ տեղյակ, գալիս է խանութ, գնում է ինչ որ կարելի ասել նպաստով թոշակով են ապրում, գալիս է գնում եք, ճաշը պատրաստում, իրեն հենց սկզբից փոխում, տեղաշորից անում, դա տեղաշորը չունի, սաղ կողին կթապես դուրս, տագն է անում, ամեն օր գալիս փոխում է տագից, շալվարն է անում, ներքնազգեստներն է անում, փոխում է մեկ է վն, ոտկը, ձեռքը, լրիվ թուր, ինքը կա ժամանակ, որ իրան անկապ սկսի խոսել իր հիվանդության պատճառով, ինքը դե հոգեկան հիվանդ է, իր հոգեկան սկսե երկել, մերկել, նարնեն լասկոս, ներվանյանակը պատճառ ժամանակ է կսե ինչ անեմ, իմ աղբերս է, ինքը ոչ կհանձն է որևէ տեղ, որպես իրան հոգեկան հիվան ոչ մի տեղ, ոչ մի տեղից օգնություն չեն հատկացնե, ոչ մի կարիչների չեն հատկացնե օգնություն, բացարձակ վնասներ չի տակ, կռնա ասենք խոսքի տակ, դու նստա ձեռնես, օրինակ ես նստա ձեռնեմ, սկսե մե բանիմ շուրջ 3 ժամ խոսալ, իսկ որ տեղահաբերը չին տունե, արդեն ինքը ինչ-որ իր գիտակցությունը տեղը չեղնի, աշկին ամտատ բաներ կուկա, մարդկանց մայր կուկա, ամեն ինչ։ Դա էլ հարևանուհու ասացն է, չէ, դա օբյեկտիվ ասաց է երրորդ, իսկ ինչ եք ինձ մի րոպե ասում, հա, Տիկին, դուք գիտեք հումանիզմը ինչ է, լսել եք այդ բառը երբևէ, եթե դժվար չի, հա, մարդասիրություն է դա կոչվում, հա, դուք ինչ արեցիք, մենք ինչը տեսանք, որ դուք հոգեկան խնդիրներ ունեցող մարդու մասին խոսում եք, իբրև ձեզ հավասարի հետ, հա, նա հիվանդ է, դուք գիտեք դրա մասին, իր ամեն ինչը իր արածա, նա հիվանդ է, այնպես բանով պատնենք, թե նա ինչ արեց իր ամուր հետ եւ այն փոխան, մի հատ ոչ մեկը չասեցինք, որ ինչքան մեղք է այս մարդը, բա ոնց անենք, որ նա քիչ թե շատ իր վիճակը մենք լավացնենք, դուք դա չասեցիք, ոչ մի անգամ։ Երբ ինտարայությունից հարությունին զանգեցին, կիսուրս ու կերսարս գնացին, իր հոգեկանը խանգարվել էր,
գնացին Պերին։ Մի երկու ամիս անց կիսուրս մեզ սա որ հելեք բաժնվեք, ես երեկա երեխա ունեի այդ վաղ։ Այդ ձենը երեխու վրեն կազդե, տղուս վրա։ Մենք չենք վիճե իրար, շատ շնորհքով։ Բաժանվեք, ի՞նչ նկատի ունեք, դուրս գաք տանից բազապես։ Հա։ Երեխեքի ձենը իրար վրեն կազդե սա։ Մենք գնացինք վարձով ապրանք։ Ինքն որ կսեթե վարձով են ապրել։ Այո, ես վարձով եմ ապրել, կիսոջս խոսքերով։ Հիմա ի՞նչ կպահանջես։ Հետո մերոպեմ, թող խոսամ։ Թող խոսամ։ Խոսամ։ Խոսայր եմ բախտ, որ կանքեցի ինսուլտ էր տարի անշարժեր 8 ամիս, մե հոգի մնձիկով այդ սիները էրոր, հիվանդանոցի մետը տակտիս փոխեր էր դեղ, բայց կենտրոն եմ պայ։ Ես զարմանում եմ տիկի Սիլվա, որ կարծես առաջարկը հենց ամենա լավը ձեզ համար է, որ դուք վարձակալական բնակարանի վարձը չտաք, հանգիստ ապրեք ձեր սեպականության մեջ, ինչի չեք համաձայնում դա չեմ կարողանում։ Այդ տան մեջը ապրիս։ Դուք ձեր նախկին ամուսնու դիրքորոշումը լսել եք։ Չեք լսել։ Մենք նրա հետ ենք կապվել, ապրում է նա Ուկրաինայում, քիչ անց նաև նրա կարծիքը մեր եթերում։ Այլ արժեքներից ներս այսօր նախկին հարսու տալ են երկրի թիվ 1 թոք շոուի տաղաբարում։ Մենք վերադառնում ենք եւ եկեք լսենք եւս մեկ մասնակցի այս պատմության, ձեր նախկին ամուսինը, նարինե ձեր եղբայրով վերջին տարիները ապրում է Ուկրաինայում, այս հարցի շուրջ զրույց է ունեցել մեր լրագրողի հետ, լսենք։ 20 տարի արդեն բաժան են ավելել։ Ինքը մեր տան մեջ բաբշե չի ապրել։ Մեր տունն որ ստացել ենք, ախպերս հիվանդ է, ինսուլտով պարգազ է։ Մամայիս մայից հետո այդ տունը չեն կարում ենք չեպականացնել, շնորենք որ գոնե ծախը մեր սենյակը մարմինք իրան ախպորս համար, որ ինքը առանձին է, տիրություն չեն են, ինքը հիվանդ ընկած է։ Ոբ մեր սենյակն էլ եղնի իրանց, էլի տամ իրանց, բայց իրար չեն համաձայնում, չեն ստորագրել էս այդ հարցը կրնանամ քուրս լուզի։ Արություն է, այդ մի սենյակն էլ հետո ով որ պահեց նորել գմնա, ով որ պահեց, ով որ թաղեց, ես հնարավորություն չունեմ, ես ճիշտ կրնամ ինեն։ Ես իմ բաժինս եք ուզամ ախպորս։ Իսկ Սիլվայից ինչի եք բաժանվել։ Իրան բարոյական համար, ուրիշ մարդու եմ, բռնցրել պաշում եմ։ Ես իրանց էլ կոգնեի ստեղից, ամեն ինչ է կենեի։ Են աշյանի հասերեցին, որ էդ էլ կդրեցի։ Ոչ մորս իր նայեցին, ոչ աղբորս նայեցին, մորս ես թաղի, աղբորս ես սաղ ամենիշներների, հիվանդանոցները կպարգին, պանկեներն էց իշկան նարավորություն։ Որ մեզ իմ ձեզի տուն ծա այդ երեխեն։ Իսկ երեխաների հետ շփում ունեք դուք։ Առաջ ունեի։ Ինչ էի մորը ցաղման ժամանակեր ունեի։ Համել ունիմ զանգ են դեզ խոսան բանկենեն, անընդհատ իրանք իրաց մորը գտան։ Մեր ուրիշների խոսքը ուրիշ բաներ կենը, արդեն չեն է զանգի տալու քեսը։ Ես չգիտեմ օրենքը ինչ կասի, ես մի օրենք գիտեմ, ով հիվանդին պահում է և տանջվում է հիվանդի հետ, և մենք գիտենք, որ հիվանդատերը ավելի հիվանդ է, հիվանդ պահողը, կան ինքը հիվանդը, ուրեմն պետք է լինի նրանը վերջ, նրա որոշումը, իսկ նա որոշում է իօքուտ եղբորը։ Ես կարծում եմ, որ մարդկային օրենքը մարդ լինելն է։ Մի քանի քառակուսի ավել կամ պակաս տիկին դա ձեզ չի երջանկացնելու։ Մենք մի քանի րոպեով տեսանք այդ մարդու վիճակը, հոգեկան ապրումները և բոլորս ազդվեցինք։ Ոնց կարող եք դուք նման մարդուն հրել կամ եւ այլն։ Կամ դուք որոշեք այդ մարդուն, այո, քիչ առաջ ինքներդ ասացիք, կամ դուք այդ մարդու փոխարեն որոշեք սենյակը տաք նրան թե ոչ։ Եվ ես հարցում եմ, դուք չեք պատկերացնում, որ կան հիվանդի այդ ապրելը ոնց է։ Դուք չեք պատկերացնում։ Գիտեք, իրոք դժվար է ասնելով ենք ասում տիկին սենյակը։ Այս կինը պահում է հոգեկան հիվանդով իր եղբորը։ Առաջ քիչ փոխեք։ Հա, հենց գնացիք մասնակցեք։ Հենց խոսքը նրանում է, որ բավականին բարդ է։ Դու գիտես, որ այս ժամանակվան հասցի համե սենյակըm դուր։ Տեսեք, հոգեկան պահենգը, ես կան հիվանդ մարդ հարավել եւ շատ խնամք է պահանջում։ Դե դա սաբրս է դա։ Տիկին Սիլվա, մի հատ խնդրում եմ, լսեք, էլի հիվարքը, հա։ Ինչ կան տրամադրեմ կպահենք։ Չէ, նարինե ջան, նույնն է։ Չէ, նույնը չէ։ Տիկին Սիլվա, ներեցուն ձեր պատկերացումներով ինչպես է լինելու, որ հարությունը գա օրը հրաժեշտ տա ողջերի։ Բախենան
վտանգը, եւ գնային աշխարհ, ինչ է լինելու այդ տան հետ, ամբողջը ձեզ է մնալու։ Որը։ Դեղ ամուսինս է կա։ Ասաց որ եղբորն է ժառանգելու։ Ասաց որ եղբորն է ժառանգելու։ Հիմա ես դրան անձնական վերաբերմունք ցույց չտամ, որ երեխաներին չի տալիս կամ բա։ Ես ձեզ եմ հարցնում։ Կոնկրետ հարցից պատասխանեք, ո՞նց եք պատկերացնում։ Ամբողջ այդ 3 սենյակի տնորինումը ձերն է լինելու։ Չեմ ուզում, ո՞մը լինի բա։ Ո՞մը բա։ Ձերն է լինելու։ Իրան բդեղնի։ Չեմ հարցնում ինձ։ Հա, ո՞մը բդեղնի։ Ձերը պիտի լինի։ 3 սենյակն է։ Ես երեխա ունի մտեղ։ Դեկին Սիլվա, սա դատական գործ չի, որովհետև արկածի սեփականության իրավունք։ Սեփականության իրավունքի դեպքում այն կարող են դիմել դատարան եւ բաժնամասի առանձնացնում արբել։ Սա ընդհանմենը բացառապես, տեսեք ասեմ, բոլորիդ համաձայնությամբ միայն համայնքը կարող է ձեր այդ կնքը կամ օգտագործման կամ եթե ուզում եք սեփականության իրավունք փոխանցել, միայն բացառապես, ինչպես գործընկերը նշեց, նվիրատվության պայմանագրի տեսքով, այսինքն դուք դատարանով էլ չեք հասնել, որովհետև իրավունքի պահանջ որևէ մեկը չի կարող ունենալ, դա միայն հավաստագիր է։ Սեփական ներողություն, սեփականության իրավունքը ծակած չի այս գործով։ Խնդրում եմ ուղղակի հաշտվեք եւ ի վերջո տեսնում եք այդ մարդու վիճակը։ Այսինքն այդ ամենը պետք է սեփականաշնորել, վաճառել բնակարանը եւ ամեն մեկին ինչ-որ մի մասը չի կարող դատարան։ Ու ոնց հասկանում եմ, դուք կկողմ եք, որ 3 սենյակից 2-ը լինի Տիկին Սիլվայինը եւ նրա ժառանգներին։ Ինքը հնարավորություն ունի թող մեզ սենյակը մի մարդ որը զառնի։ Դա իրենք իրան մնան։ Ահա նույնիսկ դրան եք համաձայն։ Չեմ ուզի։ Այսինքն կարելի է փոխադարձ Տիկին Սիլվա, ես նորից եմ գալիս կարևորագույն հարցի։ Բայց հարուտը պետք է ռիշ ունենա։ Ասեք իհարկե։ Ես գնացել եմ որ իմ տունը սաբրիմ։ Ինքն ցիկսե գնա դադա, ես գիտեմ որտեղ հիվանդ մարդ է։ Տիկին Սիլվա, դա միայն ձեր տունը չէ։ Հա, գիտեմ։ Բա ո՞նց է ստացվում, որ դուք գիտեք ու ուզում եք։ Հրաչյան, ես ուրիշ վարձով եմ ընդի դուրս կանեն։ Ես պետք է իմ տունը սա։ Տեսեք, դուք չեք ուզում հասկանաք, որ դուք ունեք այդ տանը որոշակի մաս, բայց ոչ ամբողջը։ Դա ձեր տունն է մասնակի։ Իմ տունը ինչ կան է։ Մասնակի է։ Այո։ Մեր սենյակ դա 2 սենյակ։ Քանի ժառանգ կա այդ տանը։ 7, ճիշտ է։ Հա։ Ամբողջ, ամբողջ տու, ոչ։ Ձեր նախկին սկեսուրը երբ որ մահացել է, ձեր նախկին տալը ընդունել է, չէ՞ այդ մասը, վերցրել է այդ մասը։ Այսինքն 7-ից 4-ը ձերն է, 3-ը ձերը չէ։ Ճիշտ ենք հիմա հասկանում իրար, թե՞ չէ։ Հա։ 3 հոգու չափաբաժինը, որպես մի սենյակ։ Վաճառեք այդ 3 սենյականոցը տակ կամ դուք եթե հնարավորություն ունեք մի սենյակ գնեք, այս մարդը ապրի իր հիվանդ եղբոր հետ կամ մենակ հիվանդ եղբայրը ապրի։ Հիմա կարող ենք դա հասկանալ, թե՞ չէ։ Հայրական, ես իրան նեղություն չեմ տա, թողել եմ որ ապրի, թող ապրի։ Դուք ականաչ նորման գործընթացի մասով։ Չեն կարող։ Ես չեմ ուզե վաճառեմ։ Ոչ, նա լավ հասկացել է, բայց եսպես եմ մեկնաբանում, ոչ կարող է չհասկանալ։ Սիլվա ջան, սեփականա շնորեք, այնուհետև որոշեք, պետք չի վիճել։ Դուք մտածում եք հավանաբար պարոն Հարութի կներեք, էլի չգիտեմ ինչ կլինի, մտածում եք հետո իր բաժինը ձեզ կանցնի։ Կամ ձեր երկորը ուրեմն հարցը այն բարձ է, որ սկեսուրի չափաբաժինը նախքին ձերը չէ, հարությունի չափաբաժինը ձերը չէ, չի էլ լինելու, նախքին ամուսնու չափաբաժինը ձերը չէ, չի էլ լինելու։ Այսինքն ինչքան էլ դուք ասեք 3 սենյականոց տունը իմն է, ձերը չէ։ Տիկին Սիլվա, հարգելիս, ուրեմն ես ձեզ ասեմ հետևյալը մի քիչ ավելի կոնկրետ օրենսդրական դաշտով, հա դուք նշում եք դուք երեխա ունեք եւ այլ եւ այլ, օրենքին դա հետաքրքիր չի այս պարագայում։ Դուք ունեք այդ ըտեղ անգամ չունեք էլ ըստ հավաստագրի, դուք 4 հոգի եք ըտեղ, իրենք 3 հոգի են։ Այսինքն այն տարբերակը, որ ձեզ առաջարկում են, դա ամենահիանալի տարբերակն է։ Աստված թող պարոն Հարությունին 1000 տարի կյանք տա սորեց հետո, բայց անգամ Իրանից հետո, դուք պարոն Հարությունի ժառանգ չեք, այսինքն իր բաժնի մասի նկատմամբ հավանություն չունեք։ Ձեր ամուսինը նշեց, որ ես իմ բաժինը տալու եմ Հարութին։ Ձեր կիսուրից հետո, որ դուք նշում եք առանց ինձ ներքին կարգով չէ, բացահայտ արել են, դուք ըտեղել ժառանգ չէ։ Որովհետև տիկնոջ պատկերացումը, որ տունն իրենն է, արդյոք Մուրադյան, ես մարդկանց հետեւյալ առաջարկն եմ անում, որպեսզի ներեգություն խնդրում եմ լսեք, հա ձեզ համար եմ ասում։ Իմ առաջարկը ձեզ հետևյալն է։ Եթե կընդունեք, չեք ընդունիլ, Աստված ձեզ հետ էլի սորեց հետո 10-20 տարի էլ իրար հետ պատերազմ եք։
գնացեք սեփականաշնորեք այդ բնակարանը, դուք ստացեք ձեր 4/7 բաժինը, իրենք թող ստանան իրենց 3/7 բաժինը, չեք ուզում բնակարանը վաճառվի, շատ լավ, մի հատ 1 սենյականոց բնակարան, կարևորա ձեզ համար Գյումրի քաղաքի որ հատվածում կլինի այդ բնակարանը, կարևոր չի, ամենաէժան տեղը մի հատ բնակարան ձեռք բերեք, տվեք ձեր նախկին տեքրոջը, թող իրենք իրենց 1 սենյակը վայելեն, դուք եք վայելեք ձեր 3 սենյակը, հակառակ դեպքում օրենքի սահմաններում կորցնում եք ամեն ինչ, ավելին ասեմ, եթե դուք կգաք, կմտածեք, կխորհեք, որ լավ առաջարկ արվեց ձեզ, լավ տարբերակ ա դա ձեզ համար, ես պատրաստ եմ մեր կիսաբաց լուսամուտներ հիմնադրամի հետ միասին, իմ գրասենյակով, կանգնել ձեր կողքը, սաղ այդ փաստաթղթային ձևակերպումներն անել, ընդհանուր միջև բնակարանի գնելու, վաճառելու, մեկի, մյուսի սեփականաշնոր, ամբողջան որ չչարչարվեք, փաստաթղթային ձևակերպումներն էլ տանք, որ 1 սենյակ իրան ստալուց հետո իրանք հավակնություն չունեն դրա հետ կապված, անգամ պարոն հարությունից հետո դուք այդ 3 սենյակին տեր չեք լինելու օրենքով, տեր չեք լինելու, այսինքն ձեր այս պատերազմները գնալու է հավիտյան, մենք ձեզ անում ենք հիանալի առաջարկ, խնդրում եմ ձեզ, լրջագույնս մտածեք մեր առաջարկի մասին, այսպիսին էր կյանքը կիսաբաց լուսամուտներից ներս այսօր, առողջ ու երջանիկ եղեք, եթե հարցեր ունեք, որոնց պատասխաններ եք փնտրում, եկեք դա անենք միասին երկրի TV1 Talk Show-ի տաղավարում, կհանդիպենք, ցտեսություն։